ձեր թիմի քաղաքական գնահատականը որն է եւ 22 տարի անց հայտնի չէ ովքեր են եղել իրական պատվիրատուներ այս հոսքագործության ինչու չի բացահայտվում եւ արդյոք ձեր քաղաքական թիմը նպատակ ունեցել է առհասարակ այս գործը վերաբացել եւ գտնել իրական մեղավորներին Ես գիտեմ, որ առանձնացված մաս գույցուն ունի քրեական գործից։ Ես հիմա չեմ ուզում բարձրացնել իմ անձնական կարծիքը, բայց կարծում եմ, որ հիմնական պատճառները, հիմնական մասնակիցները եւ այն հարցերը, որոնք որ բաց են մնացել, մեր հանրությունը գիտի, ինչպես որ գիտեր, որ ընտրությունները այդ ձեր ասած 20 քանի տարվա ընթացքում կեղծվում են, ինչպես որ գիտեր ամեն ինչ, եւ ավելորդ եմ համարում հիմա անուններ հնչեցնել, բայց վստահեցնում եմ, մենք բոլորս այդ հարցերի պատասխանները կստանանք նաեւ իրավական առումով։ Ինչպես ինչքան ժամանակ է անդրադ Դե, այո, վտանգներ բնական է տեսնում եմ, ինչ վերաբերվում է պատժվելու չպատժվելու, դուք հասկանում եք, ես պաշտոնյա եմ եւ ես իրավունք չունեմ որևիցե հայտարարություն անել, որը որ կարող է իր մեջ մեղադրանք պարունակել եւ կարող է հետագայում նաեւ ազդել իրավական process-ների վրա։ Դրա համար այդ առումով ես կաղապարված եմ, բայց քաղաքական առումով ես արդեն ասացի, որ բնական է հիմնական դերակատարները պատժված են, նրանք գտնվում են բանտում եւ մենք այսօր խնդիր ունենք եւ հարց ունենք հասկանալ պատճառները եւ իրականում այն դրթողները, այն մարդիկ, ովքեր որ այդ ամենից միգուցե քաղաքական, միգուցե ոչ միայն քաղաքական շահեր ունեցել, իսկ այդ մարդկանց շահագրգռվածությունը մեր հանրությունը գիտի եւ ես չեմ կարծում, որ ես իրավասում եմ։ Եվ ես չեմ կարծում, որ ես իրավասում եմ հիմա բարձրաձայնել։ Պարոն Սիմոնյան, հերթով Մարտա Միհած, Անի ջան, ասում եմ։ Տարբեր քննարկումներ են այդ հարցով ընթանում հասարակության շրջանում, դուք էլ ասացիք հանրությունը գիտի։ Մարտիկ կան մեղրի հարցի հետ են կապում, մարտիկ կան ներքաղաքական հարցերի հետ են կապվում եւ մարտիկ էլ կան ուղիղ Ռուսաստանի հետ են կապում։ Դուք ինչ կարծիք ունեք եւ ավելի շատ որին եք հակված եւ ասում եք հանրությունը գիտի, բայց ըստ էության հիմա իրավապահ լծակները ձեր ձեռքին են եւ եթե իսկապես ցանկանայք բացահայտել, ապա այդ ուղությամբ գործում քայլեր կարվեին։ Նախ սխալը պատկերացումն է, այդտեղ ամենամեծ սխալը, որ քաղաքական իշխանությունը իր ձեռքերի մեջ իրավապահ համակարգ է ունենում։ Տենց բան եղել է այն ժամանակ, երբ որ այս ոչռագործությունը տեղի է ունեցել։ Ինչ վերաբերում է ձեր նշած անուններին, այսպես ասած, ես բնական է չի կարելի նման հայտարարություն անել, ասել, որ որևիցե երկիր մեղավոր է կամ առնչություն ունեցել։ Դա հանրությունը գիտի, հանրության շրջանում նման քննարկումներ կան։ Հանրությունը շատ կարող է տարբեր վարկածներ ունենալ։ Ուստի ես մեծամասամբ վստահ եմ, որ մեր հանրությունը գիտի։ Եվ մեր կներեք, բայց ես չեմ կարող ձեզ մի բան ասել, որի հետ կապված ապացույց կամ հիմնավորում չկա։ Ես արդեն ասացի, որ իրավապահ մարմինները առանձնացած մաս գույցուն ունի, իսկ հանրությունը իր կարծիքը եւ իր վերաբերմունքը։ Պարոն Սիմոնյան, հանրությունը հարցում անցկացրեք։ Պարոն Սիմոնյան, 2017 թվականին, երբ որ Նիկոլ Փաշինյանը դեռ պատգամավոր էր, ինքը գրառում էր արել հոկտեմբերի 27-ին, նշելով, որ եթե Վազգես Սարգսյանի փոխարեն լիներ Սերժ Սարգսյանը կամ Ռոբերտ Քոչարյանը անխոս ոչռագործությունը կկախվեր։ Դուք այս տեսակետը կիսում եք։ Ես չեմ կարող ասել, ինչի մասին է եղել խոսքը եւ ոսենց ուղակի ոթի վրա կանգնած մի քանի տարի առաջ արված։ Եթե դրանց փոխարեն լինեի Ռոբերտ Քոչարյանը կամ Սերժ Սարգսյանը, ձեր կարծիքով ոչռագործությունը կկախվեր թե՞։ Չեմ կարող։ Պարոն Սիմոնյան, անկամ Լևոն Տեր-Պետրոսյանները այդ մասին հայտարարել։ Իմ կարծիքն է, ես չեմ բացառում, ես չեմ բացառում, որ այսօր այն իրավիճակը, որ մենք ունենք, հա, պատերազմի հետ կապված, սկսվել է հենց հոկտեմբերի 27-ին 99 թվականին, որտեղ եթե չլիներ հոկտեմբերի 27, մենք այսօրվան չենք կա։
Պարոն Սիմոնյան, ոչ ռագորտությունը իրականացնողները պատժված են, բայց պատվիրատուների մասով ձեր իշխանության օրոքանությունը ականատես կլինի, որ պատվիրատուները կհայտնվեն ճաղերի հետևում։ Մենք ամեն ինչ անելու ենք, որ պատվիրատուները հայտնվեն ճաղերի հետևում, եւ դրա մեջ կարծում եմ որևիցե մեկը պետք է կասկած չունենա, որովհետեւ այն ինչ որ տեղի ունեցավ, դա մեր պետականության ողնաշարի կոտրել էր, որի նորից եմ ասում, որի հետևանքները, այտեսեք, ինձ հարցնում են մեղրի հետ կապված եւ պատերազմի հետ կապված, այն ամեն ինչ որ տեղի ունեցավ հոկտեմբերի 27-ին, դրա հետևանքը մենք այն օրվանից մինչեւ օրս քաղում ենք, ու ես կարծում եմ, որ մենք պետք է հենց դրանից զգուշ լինենք եւ մտածենք այն բանի մասին, որ ինչ որ պա դադարեցվի այդ պրոցեսը, որտեղ այդ թափանիվը, որը որ սկիզբ առավ 99 թվականի հոկտեմբերի 27-ին, մինչ օրս ցավոք սրտի պատտվում եւ իր հետևանքը ստացում է միայն իրավապահ համակարգը չգիտի կամ ինչ որ փոխդոտ։ Ես չեմ ասում, ես գիտեմ ու իմ կարծիքը խնդրում եմ տարբերեք։ Ես ունեմ իմ կարծիքը, հանրությունը ես օրինակ բերեցի, ես օրինակ բերեցի նաև ընտրությունների հետ կապված, հա, որ ընտրությունները մշտապես կեղծվել են, ներկայացվել է մեկ այլ բան, բայց բոլորը իմացել են, որ ընտրությունները կեղծվել են։ Ես խնդրում եմ իմ հայտարարությունը նման հարցության վրա դիտարկել, ասեք ընդդիմությունը ինչ է ասում։ Ասում նույնն էլ ընդդիմություններ ասում։ Ընդդիմությունը, այսօրվա ընդդիմությունը կարծում եմ, պետք է հնարավորինս քիչ խոսի այս օրվա մասին, որովհետև դա տեղի է ունեցել իրենց իշխանավարման օրոք, եւ թե հանրությունը եւ թե մենք բոլորս շատ ու շատ հարցեր կարող ենք ունենալ, օրինակ ինչի ազգային անվտանգության ղեկավարը այդ օրը ազգային ժողովում չի եղել, Եվ այլ, կարող եմ մի հարցերի մեջ շարան ներկայացնեմ։ Ուստի ես տեսա ձեր գործընկերներից մեկը ընդդիմության ներկայացուցիչներից հարցազրույց էր վերցնում եւ նա խոսում էր կենտրոնական բանկի, չգիտեմ ինչ որ տնտեսության մասին, այս հուշարձանի ֆոնի վրա։ Այ մի գուցե այ դա ճիշտ գործելավ ոչ է, որովհետեւ ստեղ իրենք պետք է խոսեն միայն տնտեսությունից լավագույն դեպքում։ Շնորհակալություն։